Իրնե բադակները այնքան հերուգերտային։ Միշտ կսեր որ Արցախեն յետ Նախիջևան, Նախիջևանեն յետ Ջավախ։ Եվ անպայման Արևմտյան Հայաստան բնակրաված հողեր, անպայման։ Թե ինչպես, թե որքան ռեալ է Ադիկա, թե ինքը այնքան բնական գխոսեր այդ մասին, որ ես կզարմանայի։ Եվ շատ կփորձեր բացադրել իր նպատակները, դրամապանորեն բացադրել։ Եվ իրեն համար դարօրինակ չէր Ադիկա։ Կհավատար, որ եթե շատ ուզենք, կռնանք։